իհարկե բնակիչ է։ Իստեղ 14 ծառերի ու այն հավին կրել։ Վիլյուսի կա։ Հենա։ Տենքերը որ ծառեր ինչ-լավ։ Այս մարդիկ անտեսում են 500 ընտանիք բնակություն ապրում, դրանց Հանգստյան գոտին, ինչ ուզում են, ցարկում են, բայց այդպես չպետք լինի։ Պետք է նրանք նաև հաշվի առնեն մեր կարծիքը։ Հիմա դուք վերում եք այդ 7 հարկանի շենքերը, ասում եմ, շենքից 20 մետրի վրա։ Մի հատ պատկերացեք 20 մետրի վրա, այդ ինչ է, այդ բավական շնչելու օդ չի լինելու։ Նաև այստեղ էվակուացիոն խնդիրներ են առաջանում, որովհետև բոլորիս մուտքերը բացվում է դեպի բակ, ու մենք ինչ-որ մի արտակարգ իրավիճակի դեպքում հնարավորություն չունենք էվակուացվելու։